Ինչպես արդեն հայտնել էինք, այսօր երիտասարդ դերասանուհի Էվելինա Շահիրյանի եւ Սևարկախ սերիալի ռեժիսոր Հովանես Ղազարյանի հարսանիքն է։ Մաստակ բլոգի հետևորդները մեզ հաղորդագրություններ են ուղարկում, խնդրելով իմանալ, թե ով է նրանց բսակադրության քավորը։ Սիրով հայտնենք, որ հարսանիքի քավորն է դերասան Միկա Ղափլանյանը, իսկ քավորկինը բնականաբար դերասանուհի Մարիամ Ադամյանը, որնի դեպ իր լուման ունի Էվելինայի եւ Հովանեսի ծանոթության մեջ։ Նշենք, որ հարսի տան արարողությանը եղել են ընտանիքի անդամներն ու մտերիմ ընկերուհիները։ Բսակադրությունը կայացել է Սուրբ Սարգիս եկեղեցում եւ զույգը որոշել էր, որ ավանդական արարողություններ չեն լինելու։ Հարսանիքն ունի 3 ազապ եւ 3 հարսնակույր։ Ազապներն են դերասաններ Հայկ Դարփինյանը, Մկրտիչ Քեբաբչյանը եւ Հովանեսի ընկերը Կարլոսը, իսկ հարսնակուրերն են Էվելինայի ուսանողական տարիների ձեռքբերումները, նրա մտերիմ ընկերուհիները։ Հակացավ հակավորն եւ օգտագիտականն ի բրկության կում ծնծած է հույ արյան ձեռը եւ այի եւ տվյա աչն ադամա եւ ասե ադամ այս արգելով երոս երացումով մարմին իմ մարմնույն մոտ Շառնակվում է մեր բակի նկարահանումները։ Այո։ Հրանտ է ես։ Լավ ես մի քիչ նեղ ազատանա։ Ազապս։ Ջան, ազապուհիս։ Բանը։ Ու, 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 ու։